Նախ շատ ուրախ եմ հավաքական վերադառնալու համար, միշտ հաճույքով եմ գալիս հավաքական, շատ կարոտել էի թե խաղընկերներին, թե երկրպագուներին այս ամեն ինչը։ Ճիշտն ասած, տակտիկական փոփոխություններ ինչ։ Չէ, խաղացել էինք այս դասավորությունով, ուղղակի խաղացողների դիրքային փոփոխություններ եղավ մի քիչ, որը որ նորմալ է, պետք է փորձենք բոլոր տարբերակները։ Կամաց հույսով եմ կգամ լավագույն մարզավիճակիս, այս խաղերն էլ կօգնեն այդ ամենի համար։